Դուք ինչ որ տուժ տուգանքների ենթարկվել եք։ Չէ, մենք չունենք ոչ մի տուժ տուգանք, չունենք, ինչ էլ եղել է, ժամանակին ամեն ինչ էլ մուծվել է, ոչ մի խնդիր չունենք մենք այս պայն Ռուսաստանի հետ կապված։ Մեր խնդիրը մենակ այն է, որ մեզ թողեն, մենք էդան գանք։ Առաջվա պես սարքեն այդ 170 օր, այդ 90 օրվա պլյուս ռեժիմը անեն, այդ օրենքը։ Սարքեն 170 օր։ Ոչ մեկ տեղյակ չի եղել, որ ասենց օրենք պետք է լինի։ Որ մենք 170 չեն զգուշացրել։ Չէ, մեզի սահմանի վրա ասել է, որ ոչ մի խնդիր չունեք, ուզում եք 300 օր գնաք։ 6 ամիս առաջ զգուշացրել են, բայց մենք սահմանում տամոժնայում հարցրել ենք, որ մենք սենց խնդրի առաջ կայնելու ենք, թե չէ, ասել են չէ։ Բեռնափոխադրողներին, չի վերաբերվում։ Վարորդներին չի վերաբերում, բայց այս վերջին մի շաբաթը մեզ է վերաբերում։ Չգիտեմ։ Մենակ մեզ է լուսուն էլ ավտոբուսի վարորդներն է, գազելի վարորդները նույն առաջ կայնին մարդիկ։ Տեսեք, առավոտը Գևորգ Պապոյանը, էկոնոմիկայի նախարարը, ասաց, որ տեղյակ են և ձեզանից շատ մտածում են այս Իրանք շատ այդ տեղյակ եղնելն ու հարցին ընթացք տալը, դրանք տարբեր բաներ են։ Իրանք տարվա սկզբից էլ տեղյակ են եղել, որ զբաղվում են այս։ Եթե զբաղված են, այս 200 հոգի մարդ չի եկե հավաքվեց, եթե զբաղվում են։ Այս օրենքը հունվարի 1-ից Ռուսաստանի Դաշնությունն ընդունել է, բայց 30 հոգի դեպորտ են արել։ Երեկ երեկոյան 30 հոգի դեպորտ ու զապրետ են արել 3-ից 5 տարով։ Պատճառն էլ, որ 90 օր ու պլյուս Ռուսաստանում գտնվել են իրանք։ Պատճառը դա ուրիշ ոչ մի պատճառ չեն ասում։ Հիմա սաղն էլ այդ խնդրի առաջ են կայնելու, վաղը ստե որ մեկը գնաց, այդ խնդրի առաջ է կայնելու, որտեղ բոլորը 90 օր պլյուս այնտեղ են գտնվել հերթերի մեջ։ Ես առավոտ անում եմ իմ բարձած ապրանքը, հետ դատարկեմ։ Ես չեմ էտա, որտեղ ես գիտեմ, որ 100%-ով անցնում ես, քեզի դեպորտ են անում։ Օրինակ հիմա, որ այսպես ակցիա եք անում ու նշում եք, որ դեպորտ են անում, այդ դեպքում ինչ վտանգների առաջ կարող է Հայաստանը կանգնել։ Բլոկադա է լինելու վտանգների առաջ, եթե այս մարդիկ ոչ մեկը չաշխատեց, վաղը ինչ անելու, քուրիկ ջան, կոպիտ ասած, վաղը ձեր սեղանին հաց չի լինելու, որ դու հաց ուտես։ Տենաս մեկը խանութից հացը առնենում է, վազում ես այդ երեխի ձեռից հացը գողանաս։ Հացը չի լինում, շորը չի լինում, կոշիկ չի լինում, այս մարդիկ աշխատավարձ չեն կարող ստանալ, սա հարկ ենք մուծում։ Այս ամեն ինչը այսօր մեր այս մարդկանց քրդիկն է, այս մարդիկն են իրանց թևերով բերել այդ ամեն ինչը։ Ձեր հարկերը օրինակ բարձրացել էին, թանկացել են։ Հա, 3%-ից 10% է դառել։ Ամեն ինչ այսօր մուծելու է, այսօր ամեն ինչը կախված է դրանից, էսի մենակ այս վարորդների հարցը չէ, էսի տաքսիստի հարցն է, էս ամբողջ երկրի պետության հարցն է, էսի պետության անվտանգության հարցն է այսօր մենք ստե կայնացենք, բայց չգիտեմ, մեր հարցին լուծում չեն տալի, այս հարցին լուծում։ Բայց դե ինչ որ կարան էդի մի հատ զանգով էս հարցին լուծում տան էս պահին։ Նախորդ անգամ այստեղ որ հավաքվել էիք կառավարության շենքի առաջ եւ էլի ակցիա էիք իրականացնում, նշել էիք, որ ոչ մի պատգամավոր չի հանդիպել, այս խնդրով չեն զբաղվել, այսօր հանդիպեցին։ Ինչ հանդիպել են, հա։ Չգիտենք, հələ սպասում ենք, պետք է ասել են, որ 12-ին պետք է իջնեն պատասխան տան, բայց ոչ մի չգիտեմ։ Նախարարներ չէ, պատգամավոր այսօր ձեզ հանդիպել։ Պատգամավորներ ես չեմ հանդիպել, չէ, անցած անգամ ես ռես եմ եղել, ես ոչ մեկի չեմ խոսացել, տեղյակ չեմ եղել։ Այդ արդեն տղեկն են եղել, չգիտեմ, ակնկալիքներն այս պահին նորմալ է, հուսով եմ, որ այս հարցի լուծում կտան, չգիտեմ։ Սաղի շահերից է այս պահը բխում այս պահը։ Կարծիքով ինչու Ղազախստանում միանգամից հարցին լուծում տվեցին, իսկ այստեղ ձգձգվում, ձգձգվում ու ձգձգվում։ Էդի չեն կարա ասենք, քուր ջան, էդի մենք վարորդ մարդիկ ենք, կարանք դրան պատասխանը ես մի տամ, բայց այդ պատասխանը ինձ թվում է ոչ մեկի սրտով չի լինում։ Այդ պատասխանը վերևները պատգամավորներն որ տակ իրանք դրա պատասխանը կտան։ Եթե ամեկ մարդ իր գործով զբաղվի, մենք ստե չենք ելնի այս պահին։ Դերի մասին մտածի։ Հիմա սպասում ենք ու չենք էլ պարտադրում, խնդրում ենք իրանց, որ մեր հարցին լուծում տան։ Եթե չտան, եթե չտան, չեն գնալու։ Չգիտեմ, եթե չտանք, այս ամենը կայնելու, այս ամբողջ Հայաստանը, չգիտեմ։ Չենք անելու, որ գործազուրկ է, խանութներում ապրանք չի լինելու, վատ ալնելու, չգիտեմ, սահմանը։ Բողոքի ակցիաները ինձ թվում է ավելի շատ կլինի, եթե հեսա մի 7-800 հոգի էլ մարդ հեսա հետ եկան դեպորտ եղած, ինձ արդեն չգիտեմ, ավելի ուրիշ։ Փողոց եք փակելու, թե ինչ եք անելու։ Չէ, չեք կարող ասենք, այսօր փողոց չենք կարող, կարող է մեր հարցին խաղաղ ակցիա է, փողոց փակելու այս պահին կարիք չկա։ Հաջորդին չգիտենք, եթե հաջորդ թիվը արդեն ցույց կտա։ Հələ թող տղեկ էլ այս պահին, եթե այս ճանապարհն են հետ են գալի տղեկ, այս տղեկը որ հետ եկան արդեն դեպորտ եղածները թղթերը ձեռները, չգիտեմ, ճանապարհ փակելու կարծիքով իմաստը չկա, ես ավտոբուսի վարորդի ճամփեն փակեմ ինչի համար։ Իմ բողոքը շենքում է։ Իրանց հերթը իմ հարցը, իրանք իմ հարցին պիտի պատասխանը տան, այսքան մարդու պատասխանը տան։ Չգիտեմ։ Կերևէ էլի պարզ կլինի, հələ հասկանանք, սպասենք, հուսանք, որ մի ժամից կիջնեն, մի հատ դրական պատասխան կտան, այս մարդիկն էլ չեն կարի, ստե ամեկ մարդ կեթա իր հարցերով կզբաղվի։